Ազգային ժողովը շարունակում է հերթական նիստի աշխատանքները, թեև ընդդիմության մեծ մասը նիստերի դահլիճում չէ, այնուամենայնիվ իշխանական պատգամավորները ընդդիմադիր գործընկերներին ասելիք ունեն։ Ընդդիմությունը հերթական անգամ մեզ մեղադրում էր հայ առաքելական եկեղեցին ասպատակելու կամ եկեղեցու վրա հարձակվելու մեղադրանքներ հնչեցնում, եւ ես ուղղակի ուզում եմ երեկվա քննարկման շարունակության տրամաբանության մեջ հերթական անգամ ովքեր որ բաց են թողել հիշեցնել հետևյալի մասին, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, ուրեմն Կտրիչ Ներսիսյանը եկեղեցուն պատկանող Սուրբ Գեղարդը, այդ Գեղարդից մի մաս նվիրել է այլ պետության ներկայացուցչի։ Այն Կտրիչ Ներսիսյանը, որի եղբայրը ըստ հրապարակված փաստաթղթի KGB-ի գործակալ է։ Հետո մի այլ հոգևորական Կտրիչ Ներսիսյանի մերձավոր շրջապատից ասողիկը ասել է, որ ուրեմն Կտրիչ Ներսիսյանն ունի բացարձակ իրավունք ցանկացած մասունք նվիրել ցանկացածին, անկախ նրանից այդ մարդը աշխարհական է թե հոգևորական, այսինքն ինչ ասում, ասում ցանկացածին Կտրիչ Ներսիսյանը կարա տա։ Այստեղ մենք հիշում ենք, որ Կտրիչ Ներսիսյանը, ով կուսակրոնության ուխտ է տվել, խախտել է այդ ուխտը եւ ունի զավակ կամ զավակներ, ովքեր աշխարհական են, եւ Կտրիչ Ներսիսյանը, ինչպես ասում է ասողիկը, կարող է ցանկացած բան նաեւ նվիրաբերել իր աշխարհական զավակին կամ զավակներին։ Ընծայաբերված Գեղարդից Հայկ Կոնջորյանն անցում է կատարում երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանին, առաջարկում որոշ ընծայաբերություններ անել։ Պատրաստվում է Ռոբերտ Քոչարյանը ըստ դատախազության իր $200 միլիոն ընծայաբերել Ղարաբաղից տեղահանվածներին։ Մենք անցած տարի 250 միլիոն վարկ ենք վերցրել պետությունը, որ Ղարաբաղից տեղահանվածների բնակարանային հարցը լուծի։ Ես առաջարկում եմ Տիկին Գալստյան, ձեր ղեկավարին ասեք, որ իր այդ 200 միլիոնը ընծայաբերի, նվիրի Ղարաբաղից տեղահանվածներին։ Պատգամավորները քվեարկությամբ հաստատեցին գործող օրենքներում մի շարք օրենսդրական փոփոխություններ, այդ թվում 27 տարին լրացած ու պարտադիր զինվորական ծառայություն չանցած քաղաքացիները կկարողանան վճարել ու ազատվել քրեական պատասխանատվությունից։ Նախագծի հեղինակ ՔՊԱ-ական Հայկ Սարգսյանի խոսքով հազարավոր քաղաքացիներ երկար են սպասվել շրջանառվող օրենքի նախագծին։ Քաղաքացիները հնարավորություն կունենան վերադառնալ հայրենիք, ծառայելով եւ գումար վճարելով մարել Հայաստանի Հանրապետության արժեվ ունեցած իրենց պարտքը եւ նոր կյանք սկսել արդեն Հայաստանի Հանրապետությունում։ Ցանկանում եմ շնորհակալություն հայտնել նաեւ Հայաստան Դաշինքին կողմ քվեարկելու համար եւ տարակուսացեմ ինչու պատիվ ունեմ Դաշինքը կողմ չքվեարկեց, կարծում եմ երկրորդ ընթերցմամբ նման հնարավորությունից կօգտվի։ Խորհրդարանականների 69 կողմ 15 դեմ 0 ձեռնպահ ձայների հարաբերակցությամբ ընդունվեց կառավարության առաջարկած նախագիծ, ըստ որի հունվարի 27-ը կսահմանվի հանուն հայրենիքի զոհվածների հիշատակի ու խոնարհումի օր։ Ազգային ժողովում հայտարարությունների ժամ է, կրկին խաղաղության օրակարգին թրիփի նախագծին են անդրադառնում պատգամավորները։ Հայաստանն Ադրբեջանին տալիս է մուլտիմոդալ անցում։ Ճանապարհ, երկաթուղի, գազամուղ, նավթամուղ, էլեկտրական հոսանք, հոսանքի գծեր, կապի մալուխ, իսկ Հայաստանն ինչ է ստանում։ Սրանով ինչպես է ճեղքվում Հայաստանի շրջափակումը, երբ ոչ այս թղթի մեջ, ոչ օգոստոսի 8-ի թղթի մեջ որևէ ակնարկ չկար, որ Ադրբեջանը Հայաստանին տրամադրում է անխոչնդոտ անցում, ինչ որ անորոշ փոխադարձ առավելությունների մասին է խոսք։ Սիրելի հայրենակիցներ, դուք պատրաստ եք, որ Փաշինյանը որոշի, թե դուք այսօր ինչ պիտի ուտեք, կամ ուր գնաք։ Վստահ եմ, որ ոչ, բայց ինքը արդեն փորձում է մեզ թելադրել ինչ խոսենք, ինչին հավատանք, ինչով հպարտանանք, ում հերոսացնենք։ Հաջորդը որն է, բոլորին ստիպելու է գլխարկ դնել։ Հայաստանի Հանրապետությունում այս պահին կան 50-ից ավել քաղբանտարկյալներ, մարդիկ, որոնք ազատությունից զրկված են, որովհետև Փաշինյանին դուր չի գալիս, թե նրանք ինչ են խոսում, ինչպես են մտածում, ինչին են հավատում։ Բոլոր քաղբանտարկյալները պայքարում են մեզանից յուրաքանչյուրի իրավունքների համար։ Կապ չունի, որ քաղաքական ուժին եք սատարում, բայց քաղաքական բանտարկյալը պայքարում է մեզանից յուրաքանչյուրի խոսքի ազատության համար։ Ընդդիմությանը պատասխանում է ազգային ժողովի փոխխոսնակ Ռուբեն Ռուբինյանը։ Օգոստոսի 8-ի հռչակագիրը ենթադրում է, որ տարածաշրջանի բոլոր
կոմունիկացիաները, ապա շրջափակվելու են եւ հետեւաբար Հայաստանը հնարավորություն է ստանալու օրինակ երկաթուղային կապ ստանալ Իրանի հետ, երկաթուղային կապ Ռուսաստանի հետ արդեն մասնակիորեն ունի եւ ամբողջ աշխարհի հետ։ Ինչի մասն է խոսքը։ Ինչ ոնց դուք չեք տեսնում այս պարզ բանը, որ փաստաթղթում գրված է։ Այսքանը շնորհակալություն։ Ես ինքս ինձ ժամանակ ավելացրեցի, որտեղ ընդհատում եմ։ Արտաքին հետախուզության ծառայության Ադրբեջանի ռազմական ծախսերի աճի վերաբերյալ մտահոգությունը հասել է ազգային ժողով։ ՔՊԱ-ական падգամավոր Սարգիս Խանդանյանը հարցին հետևյալ կերպ է արձագանքում. Հայաստանի եւ Ադրբեջանի միջև ներկա գործընթացներն էականորեն կնվազեցնեն ռազմական գործողությունների հնարավոր ռիսկերը։ Զեկույցը ամբողջ տարվա վերաբերյալ է, չեմ ծանոթացել զեկույցին դեռ, բայց ամբողջ տարվա վերաբերյալ է եւ նախորդ տարվա տարբեր դրվագներում այդ խոսույթը ակտիվացել է եւ արտաքին հետախուզության ծառայությունը դա որոշակի սպառնալիք է արձանագրել որպես, բայց գիտեք խաղաղությունը նաև գործընթաց է, մեկ օրյա իրադարձություն չէ։ Մենք շատ ենք խոսում օգոստոսի 8-ի մասին եւ օգոստոսի 8-ի բերած օգուտների մասին, բայց դա process է, որը այսպես շենքի պես պիտի կառուցվի քար առ քար, այդ թվում նաև անպատասխանեցնելով մեր խոսույթը այն իրողություններին եւ այն գործընթացներին, որոնք տեղի ունենում մեր տարածաշրջանում։ Անդրադառնալով Ադրբեջանի կողմից շրջանառվող Արևմտյան Ադրբեջան եւ ադրբեջանցիների վերադարձ խոսույթներին, падգամավորը նշում է նմանօրինակ ձևակերպումներն օգտակար չեն խաղաղության համար։ Երբ որ այդպիսի քննարկում է տեղի ունենում կամ այդպիսի հայտարարություն է տեղի ունենում, Հայաստանի կողմից արձագանք է հնչում։ Ընդդիմադիր падգամավոր Արմեն Ռուստամյանն էլ վստահեցնում է, աշխարհում այլևս որևէ օրենք, կարգ չի գործում։ Ադրբեջանը զինադադարը կարող է խախտել ցանկացած պահի, եթե Հայաստանը հանկարծ հրաժարվի որևէ բան զիջել։ Խաղաղություն ասածը միշտ էլ իրենք կգնահատեն, եթե իրենց շահերից բխող որևէ լուծում է լինում։ Մենք տեսնում ենք, չէ, աշխարհում ինչա կատարվում։ Աշխարհում այլևս որևէ օրենք, կարգ չի գործում, գործում է ուժի իրավունքը եւ ովի ինչ կարողանում անում է։ Այն ինչ որ այսօր մենք տեսնում ենք Վենեսուելայի հետ կապված, Գրենլանդիայի հետ կապված, Գազայի հետ կապված, մեր տարածաշրջանի հետ կապված, այս աշխարհի ամբողջ ընթացակարգերի կարգի վայր շուռ գալա նշանակում։ Եվ այս մթնոլորտում բնական է խոսել ինչ որ արժեքների մասին, որ խաղաղությունը արժեք է, իհարկե։ Եվ իրական կայուն խաղաղությունը նախ նշանակում է, որ այն պետք է ձեռք բերվի նկատի ունենալով կողմերի օրինական պահանջները եւ դրանց բավարարման ուղղությամբ պետք է այդ գործընթացը տեղի ունենա։ Բայց մենք այստեղ ոչ մի օրինական մեր պահանջի մասին խոսել չենք կարող։ Ըստ Հայաստան խմբակցության падգամավորի Վաշինգտոնում ստորագրված փաստաթուղթն իրավական ուժ չունեցող փաստաթուղթ է։ Հասմիկ Վահրադյան, Անմալուր։